Իշխանաձորի թերևս միակ բազմաբնակարան շենքի շինարարությունը մոտ 1 տարի առաջ է մեկնարկել եւ արդեն մոտենում է ավարտին։ Շինարարներն այս օրերին վերջին աշխատանքներն են կատարում եւ ընդամենը օրեր հետո բնակարանամուտ են տոնելու սիրիական հակամարտության հետևանքով մեր երկրում հաստատված սիրիահայ ընտանիքներ։ Սա շատ լավ էր եւ որպես վերջնական փուլն որ կդառնա բնակարան կընդունի նոր բնակիչներին եւ որպես աշխատատեղ։ Համայնքում հաստատված ցանկացողների թիվը մեծ է, ասում է Արսեն Թելունցը։ Ծրագիրը, սակայն, նախ սիրիահայերին բնակարանով ապահովելու նպատակի հետ ապնդում։ Այսօր վաղը նորից միացած նոր մեկ սիրիահայ ընտանիք է գալու, միատ հատկացնել եք մի բնակարան։ Հիմնականում մենք սպասում ենք, որ ամբողջ բազմաբնակարան շենքը կտանք սիրիահայերին, բայց ոնց որ քիչ են գալիս։ Բազմաբնակարանի վերակառուցման աշխատանքները Քաշաթաղ և Թուֆենկյան բարեգործական հիմնադրամներն են հովանավորում։ Նախկինում շենքում մանկապարտեզ էր գործում։ Իհարկե շինարարներից նախագծային փոփոխություններ են պահանջվել։ Արդյունքում 10-6-1, 2-2 և 2-3 սենյականոց բնակարաններ։ Եկածները իհարկե հարմարում են։ Հարմարում են, դե ճիշտ ասած նոր մի ամիս առաջ, մի ամիս չկա որ եկել են, բայց ցանկությունները մեծ են, ուզում են հայկեգործությամբ զբաղվեն, անասնապահությամբ զբաղվեն։ Շենքի շինարարությանը նաև նոր բնակիչներից են մասնակցում։ Բազմաբնակարանում արդեն 2 ընտանիք է հաստատվել։ Մոտ 1 ամիս է ինչ Աբրահամ Դագրմենջանը տիկնոջ հետ Իշխանաձորում է ապրում։ Հուսով են, որ նաև երեխաներն են Սիրիայից տեղափոխվելու Արցախ։ Լավ են, շատ լավ են, մեզի նայցան, գնային գոր, գոքնեն գոր, ամեն ինչ դեսա։ Իշխանաձորում հաստատվելու համար Սիրիայի ընտանիքներից համայնքապետարանը նոր հայտեր դեռ չի ստացել։ Փոխարենը արձագանքները շատ են հատկապես Հայաստանի Հանրապետության մարզերից։ Իշխանաձորում բնակվել ցանկացողներն առաջիկայում նոր հասցեում են հաստատվելու։ Պայմանավորվածություն ունենք, որ պետք է գան տեսնեն տարածքի ծանոթանան, տանը ծանոթանան, հետո ընթացքի ժամանակ ցույց կտան։ Իշխանաձորում գյուղատնտեսությամբ զբաղվել ցանկացողների համար բոլոր այդ թվում եւ բնակլիմայական պայմաններն են նպաստավոր։ Բնակարանները պատրաստ են ընդունելու իրենց նոր տերերին։ Նարեկ Սահակյան, Արցախի ժամը լրատվականի համար։